Բարձր սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, հայուտեսակ հաղորդաշարն է եթերում եւ այսօր կրկին իմ հյուրը, իմ հրամանատար Ալեքսանդր Թամայանի խոսքերով ասած, Ալեքսանդր Թամայան կրտսերի խոսքերով ասած, մեր գուգոն է Գուրգեն Մելիքյանը։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան, ուրախ եմ կրկին ողջունելու համար, ընդհանրապես ձեզ հետ յուրաքանչյուր հանդիպումը տոն է, որովհետև ձեր ժպիտը, ձեր կամքը այդպես անկոտրում, երբ որ այն գլխախաք ես և կես թվում է, որ էլ ոչ մի բան կես ոգի չի տա, որպեսի շարունակ ես և այն, և տեսնում ես շատ ավելի փորձառու մի մարդու, որը պես շատ անդրդվելի ժպտում է, ժպտում եք, դեռ շարունակում եք ժպտել, այն մարդիկ, որոնք վայնասուն են կապել, մարդիկ, որոնք ձեռքը թուխտու գրիչ կա, հրաման են ստորագրում, և այդ մարդիկ չեն ժպտում, այդ մարդիկ կարող է տունը նույնիսկ ծիծաղում են, բայց առերես մռայլ դեմքերով իբր այդպես շատ մտահոգ, բայց դուք շարունակում եք ժպտալ։ Վստահ եք մեր ազգի ապագային, ձեր ժպիտի հիմքը որտեղ է։ Գիտեք, Կիրակոս Կանդակեցին սեովը սպիտակի վրա գրում էր, որ մեր մայրերին, մեր քույրերին, մեր դուստրերին մոհոլները ձիու վրա էին բռնավորում։ Այսօր այդ օրը չէ, 92-ին մենք շատ ավելի վատ վիճակում էինք, քան այսօր։ Դուք որպես ազատամարտիկ վկա եք, և այդ օրերին մենք հանդիպել ենք իրար, շատ ավելի ծանր վիճակում էինք, քան այսօր։ Դրա համար եմ ես վստահ, որտև հավատում եմ իմ ժողովրդի ուժին, հավատում եմ նրա հավատին և հավակական տեսակի։ Բայց իրականում լրագրողը հարցրեց, ասում է, երկու պատերազմին էլ մասնակցել եք, ձեր կարծիքով ինչու են այն ժամանակ հաղթեցինք, հիմա պարտվեցինք, միթե ուժերը այդքան հնավասար էին։ Բնականաբար ոչ, որտեվ ես հիշում եմ, երբ որ մեր ջոկատի Տիգրանը զոհվեց, միայն այն պատճառով, որ օրեր լրած մեր հաբանը գրադը կրակեց, և մենք ենքան ենք ուրախացել, որ մեր գրադն էլ է կրակում, մի հատ գրադ ունենք, իրենք տասով մեր գլխին հուրու անձրև էին թափում, և որ մեր գրադը կրակեց, այդ Տիգրանը խրամատից դուրս եկավ, որ նայի, թե ուր է ընկնելու, այդքան տոն էր գրադը կրակել, և իրենց հաուբիցը կրակեց, մեր գրադի ձայնի տակ չլսեցինք, ես կանտուզիա ստացա, ինքը զոհվեց։ Ուզում ասեմ, այն ժամանակ այնպես չէր, որ իրենք 10 տանկով հարձակվում ենք, մենք տանկին ասում ենք գնա թաքնվի, հանկարծ քեզ չխփեն, մենք կպահենք այդ 10 տանկ, և Մոնթեն ասում էր, LCB ամենալավ մարդն է, որովհետև ինքը ապուշ-ապուշ բերում է, մենք խլում ենք իրեն զենքերը։ Այնպես չէր, որ այն ժամանակ անհավասար չէր կռիվը, և վստահ եմ, որ եթե մենք կարողանայինք ճիշտ կազմակերպել պատերազմը, կարողանանք ճիշտ ղեկավար ունենալ, ոչ թե դավող, ոչ թե ներքին խժդժություններ անող, այս արհավիրքն է, մենք հաղթանակած ենք դուրս գալուս, և վստահ եմ, որ տարբեր և մեր դիրքերում եղած պատմություններով և տարբեր տեղերից լսած պատմություններով ինչ-որ միստիկ պատմություններ կան, կամ ներքին խութեր կան, որոնք մարդիկ հատուկ ասել են, դուք դուրս եկեք ձեր, այսինքն կամավորներին ինքնապաշտպանող, դուք դուրս եկեք, ձեր փոխարեն կանոնավոր զորք է գալիս, որը երբեք չի եկել, դուք ասել եք նահանջեք, որտեղ չգիտեմ ինչ, տեղը ոչ մեկ չի եկել, դուք իջեք ես կոմ, իջել են, այդտեղ խփել են, և երբ որ համադրում ես, տասնյակ դեպքեր կան նման, և չի կարող մեկը սուտ խոսալ, երկուսը, բայց 10-ը, 20-ը, 50-ը սուտ խոսեն, և այստեղ հուսով եմ պատմությունը կբացահայտի, ովքեր են այս կեղծ պարտության հեղինակները, որտեվ սա հայի պարտությունը չի, հային թիկունքից խփել են, հային ներսից խփել են, հայոց ինքնությունը ներսից դավել են։ Տեսեք, երբ որ քո հավատդ ոչնչացնում են, երբ որ քո զինվորականին նսեմացնում են, երբ որ քո թիկունքից քեզ խփում են, այդ ժամանակ շատ դժվար է։ Դուք նոր շատ ճիշտ նշեցիք խութերի մասին, այո, խութերից խուսափելը
հեշտ է, եթե ներքին խոտեր չեն։ Ամենակարևորը դա է, որ մենք կարողանանք բացահայտել դա, և մոտ է այդ ժամանակը, այդ ժամանակը գալու է, հայ զինվորականը չի պարտվել, մենք առաջին չորս օրը արդեն ախտում ենք, առաջին չորս, ես վստահորեն եմ ասում սա, այո, հետո եղել են դեպքեր, կբացահայտվի, և վստահ եմ, որ ես կոնե առաջացած տարիքով անձս կտեսնի այդ դատավարությունը։ Ես երբեմն ասում եմ, հայոց Նյուրնբերգը Շուշիում է լինելու, և այս 30 տարվա բոլոր ղեկավարներին այնտեղ, այդ կներեք, չեմ սիրում նման բառեր, բայց բիրիկով դատելու են։ Բոլոր, ես 30 տարվա բոլոր ղեկավարներին բիրիկով դատելու են Նյուրնբերգում հայկական, որ Շուշիում է լինելու։ Երկրորդ բանը, որ այդպես հաճախ արդեն երկրորդ անգամն է հասնում եմ այդ նման հարցերի դեպքում, վտանգավոր մի միտք է, որ դուք գրեթե կամ առանց գրեթեի բոլորին ճանաչել եք, և Սիմոն Աչիկոզյանին, և Թաթուլ Կրպեյանին, և Լեոնիդին, և Մովսես Գորգիսյանին, Մոնտեին, Մոնտեի հետ մտերիմ մեկ եղել։ Ինձ ասում են, ինչպես եղա, որ պարտվեցինք, վստահ եմ ուսանողական տարիներից նաև Սիմոն Աչիկոզյանին եք ճանաչել, այնտեղ Շահեն Մեղրյան կա, Վլադիմիր Բալայան կա, Բեկոր Աշոտ կա, ես ասում եմ, նայք նախորդ պատերազմի առաջամարտիկները ովքեր էին, զորավարները ովքեր էին, Արտուր Մկրտչյանի նման մարդիկ, և այդ բոլորը կռվից չդարձան, և նյութական չէին նրանք։ Արտուրին ես մոտեցա 3500 մարկ դրեցի գրպանը, ասաց ինչ է Պամելիկյան, ասի գումարը պետք կգա, ասաց պահեք ձեզ մոտ, հանեց գրպանից, այդպիսի մարդիկ էին այդ անձնավորությունները, ոչ նյութական, այլ իրենց հոգևոր աշխարը ինքան խորն էր, ինքան մեծ էր, ինքան հզոր էր, որ պարտության նշուլ չէր կարող տեսնել նրանց մեջ։ Նայք, իրենք հասցրեցին, ես խոսքս ապագային եմ միտում, իրենք հասցրեցին այնպիսի զինվորներ դաստիարակել, որ իրենց չլինելուց հետո էլ հաղթանակը շարունակվում էր, և մեր առաջին կոչվող նախագահի ջանքերով պիտի կասեցվեր այդ հաղթանակը Բիշկեկի համաձայնագրով։ Այսինքն նույնիսկ այդ իմ թվարկած մարդկանցից ոչ մեկը թուրքի գնդակից չի ընկել, Սիմոնին և Թաթուլին ռուսներն են սպանել, Լեոնիդին իր ազատագրած գյուղում ծառի հետևից են գրակել, Արտուր Մկրտչյանին իր տանն են սպանել, Բեկոր Աշոտը ելել է, թփերը խշխշացել են, կռիվ չի եղել, մի խոսքով Շահեն Մեղրյանը տեղի վկաները ասում են, որ ուղղաթիռը մենք ապուշ չենք այնպիսի տեղից թռցնենք, որ թուրքի հայացքի տակ լիներ, այսինքն մեր ուղղաթիռը թռել է անվտանգ գոտում, բայց մեր ուղղաթիռը խփել են, և այլն, դրանցից որևէ մեկը կռվի դաշտից հետ չի վերադարձը, և որևէ մեկը չի զոհվել թուրքի գնդակից, բայց նրանք այնպիսի սերունդ էին հասցրել դաստիարակել, որ այդ նույնիսկ իրենց զինվորները շարունակում են հաղթական երթը, և այդ ժամանակ էր, որ պիտի կասեցվեր, և այսօրվա պարտության հիմքում այն Բիշկեկի համաձայնագիրն է, որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանը այսպես ասում է, թե կարակ մի տվեք այդ 7 շրջան, մինչև պատերազմ էր ասում, թե կարակ մի տվեք, վստահ էր, որ պիտի լինի այսպես, որտեվ ինքը այդ Բիշկեկի 94 թվականի համաձայնագրի մեջ գրված է, որ Արցախյան հիմնախնդրի կարգավորման զուգընթաց այդ 7 շրջանները վերադարձնել, այսինքն ինքը ստիպել էր ստորագրել հանձնման, էլի կներեք նման բա, ղազագիրը ստորագրել, որ տալու ենք հետ, և որևէ այդպես քայլ անգամ չեղավ պատմական դաշտ բերել այդ հարցը, որ Արցախը պատմական Հայաստան է, որ Արցախը պատմականորեն երբեք նույնիսկ անկախ Ադրբեջան կոչված այդ 2 տարվա մեջ չի եղել, և անկախանալուց հետո էլ 91 թվականից հետո էլ Արցախը չի եղել Ադրբեջանի կալում, ոչ մեկ պատմական դաշտ չբերեց, և դրա համար կարծում եմ, որ ձեր տեսակը, որ այդ ամինչը տեսել է, բոլոր զորավարներին ճանաչում է, և չեմ ուզում վիրավորեմ որևէ մեկ այսօրվա գեներալի գնդապետի հայոց բանակի, որտև իրենք էլ հոգեբանական լուրջ
խնդիրների մեջ են, բայց պատկերացնում եք համեմատել Լեոնիդին եւ այսօրվա գեներալին Մոնտեին եւ այսօրվա գեներալին կամ այդ խնդությունը, այդ նվիրումը ձեր ասած Արթուր Մկրտչյանի ղեկավար տեսակ ու այսօրվա ապիկար ղեկավարությունը, եւ այդ ժամանակ երբ որ մտածում ես այդ գեներալը լեյտենանտ կոչում ստանալուց մինչև գեներալ դառնալը 20 եւ ավել տարիներ իր վրա գոռացել են, ասել է ճիշտ այդպես, վիրավորել են, ասել է ճիշտ այդպես, հայել են, ասել է ճիշտ այդպես, այդ մարդը ժդեի ասած վճռական մենակի գաղափարը իրենից 1000 կիլոմետր հեռու է, եւ այդ մարդը չէր կարող էս պատերազմում վճռական մենակի որոշում կայացնել, ոնց որ Գուրգեն Տեր-Մովսիսյանցը Արաքելիսայի պատերազմում ելավ եւ Նազարբեկովին ասեց նահանջի հրաման տվող գեներալ Նազարբեկովին, կապիտան Գուրգեն Տեր-Մովսիսյանցը ձեր անվանակիր, ասեց պարոն գեներալ, ձեր հրամանը դավաճանություն է եւ ես հրաժարվում եմ ենթարկվել ձեր հրամանին, ես անում եմ թնդանոթները լեռը եւ կրակեմ Թուրքի վրա, ում մեջ գետ մեկ կաթիլ արյուն կա իմ ետևից դեպի ռազմաճակատ, եւ այդ տղան այդ օրը զոհվում է, բայց այդ տղան է, որ փրկել է Հայաստանի Հանրապետությունը, այդ վճռական մենակի գաղափարը չկար այսօր բանակում, ինչ որ կար են տղեկի մեջ, այն զորավարների մեջ, եւ այն դեռ կանոնավոր բանակ չկա, դարձած կամավորագրվող տղեկի ոգին հաղթեց եւ այդ նվիրումը, եւ այդ ես անդադ այս բանակի ղեկավարներին ասում եմ, որ պետք է անել ամեն ինչ, որ պարտադիր ծառայության զորակոչված զինվորը իրեն զգա կամավորագրվող, ինքը որ զորակոչվեց պետք է հոգեբանորեն բերես հասնես այնտեղ, որ ինքը կամավորագրվածի հոգեբանությամբ կանի սահմանին, ինքը կամավորագրվածի հոգեբանությամբ զենքը վերցնի, բայց մենք հակառակը ճնշեցինք, չարթեցինք, եւ մարդիկ երկու տարին գնում էին բանդ նստելու նման, որ դատապարտված է երկու տարի պիտի յոլա գնա, եւ այդ երկու տարի դատվածության պատճառը, մեղքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելն է, այսինքն ուր հասցրեցինք մենք այն տղերքի տեսակից, մինչև ուր բերեցինք, ցավալի է մեզ համար դա շատ, ես անկեղծ եմ ասում, միշտ հպարտացել եմ հայ զինվորով, այսօր էլ եմ հպարտանում, միանշանակ այսօր էլ եմ հպարտանում, որտեվ հայ զինվորը չի պարտվել, հայ զինվորին պարտության են տարել, չգիտեմ ձեր կարծիքը ինչպես է, ռուսերեն այդպիսի բառ կա, այն որ մեր սպորտսմեններին զասուձիլի, այն որ մրցավարը տանում է պարտության, եւ վերին գերտերություններ, գերուժեր, պարոնայք, ուղղակի այս ինձ համար հարգարժան մեծ մարդու ներկայությամբ ասում եմ, չարաչար սխալվել եք, հայ ինչ եք կոտրելու, եւ հայ վճռական է, եւ պարոնայք թուրքեր, ոնց ճաղջողեցակ 15 թվականին, նույնն էլ հիմա է լինելու, ոնց նժդեհը կար, նժդեհը կա Զանգեզուրում, եւ Զանգեզուրում ոչինչ չեք ստանալու եւ ոչ մի միջանցք, եւ դրա համար մենք բավականին երիտասարդություն, արյուն եւ երկաթ ունենք, եւ վայ ձեզ, եթե կրկին փորձեք ինչ-որ մի բան սադրելու։ Պարոն Մելիքյան, կուզեի, որ այդ ձեր մտավորականի տեսակը, որ ձեր շուրջ բազում մարդիկ կան եւ Սփյուռքում, որոնք ձեր նվիրումը տեսնելով, ձեր միջոցով փորձում են օգտակար դնել հայրենիքին, եւ այստեղ բազում երիտասարդներ, որոնք ձեզ աջակցում են այդ ծառատուն կանելու, այս պիտի իմ խորին շնորհակալությունը հայտնեմ նաեւ Լեոնիդ Ազգալձյանի պուրակի համար եւ այնտեղ տեղադրված հրաշք հուշակարի համար, գիտեմ որ Մոնտե Մելքոնյանն էլ եք տեղադրել եւ երեւի էլի քարեր կան որ դուք տեղադրել եք, բայց Մարտանի դեր քար հուշակարի չտեղադրել, բայց հուսով ես կմասնակցեմ, ես անպայման պարելու եմ, ես ուզում եմ այդ ձեր տեսակետը, այդ քարը ինչ է տալիս, ես օրինակ ամեն անցնելուց կանում եմ երկու քարի մոտել, եւ անպայման ոչ թե կանում եմ, այդպես ազդանշան եմ տալի, մոտենում եմ խոնարհումս, ձեռքս դնում եմ քարին եւ ուժ եմ ստանում, կարող ես ցնդել եմ, կարող ես այդպես արդեն ինչ-որ հալյուցինացիայի մեջ եմ, հողի ուժ են ես տալիս քարը, Լեոնիդի զուրչեր չէ, որ հարցնում են ինչ գույն ես դու, այսինքն որ կուսակցության ես պատկանում, ծնկաչոք մի բուր հող է վերցրել եւ ասել ես գույն եմ, այսինքն ես հողի գույն ունեմ, իմ հողի գույնը,
Mai ձեր նվիրում է ձեր քայլերը, այդ քարերը տեղադրելու, պուրակները ստեղծելու։ Երբ որ ուղակի պուրակ է, ինքը այդպես ծառ է, որը անցնելուց մարդիկ մոռան, մեն մտածում են կարող է եղել այդտեղ ծառը, եւ ոչինչ չի ասում, բայց երբ որ դա անվանակիր է, հասկանում են, որ ինչ-որ մեկ, ինչ-որ մի միտք է դրել դրա մեջ, ինչ-որ ծառը տնգելուց, եւ այդ պուրակը հենց այդ մարդու անունով անվանակոչելուց, ինչ-որ կարևոր խորհուրդ է դրել դրա մեջ։ Պանգինոսյան, ես Լեոնիդ Ասկալդյանի հուշարձանի մոտով, որ անցնում եմ, անպայման մեկ պահ կանգնում եմ, անցողներն էլ են դա նկատում, անցնողները, որ ես կանգնում եմ, խոնարում եմ բերում նրան, հիմա ով գնում է Ղարաբաղ, այդտեղ կանգնում են և խոնարումն են բերում Լեոնիդ Ազգալդյան հայ տեսակին, հայ զինվորին, մակրամակուր մարդուն, սա է ակադեմիկոսները, որ ես նշեցի անցյալ հաղորդման ժամանակ, որ Մոսկվայից եկել էին, այո, խնդրեցին, ասին, սա ես ինչ հրաշք հուշակար է, շատ հզոր է ստացվել քանդակագործը, երտասարդ տղա։ Հա, մեր Լուսինեի կուրսեցիներ, հիմա իմ մտքից թռավ, ներողություն եմ խնդրում և որ իմ շնորհակալությունը եւ երախտիկի խոսքը քանդակագործին, ֆանտաստիկ գործ է արել եւ իրոք Լեոնիդին վայել այդ ոգին մեջը, այդպես ոգի մեջից ժայթքում է Լեոնիդյան ոգին, անպարտելիության ոգին։ Եվ շնորհակալություն ձեզ, որովհետեւ իհարկե ես կունեն մարդկանցից եմ, ով մտածում եմ, որ Արցախը Հայաստանը եւ վերջ ոչ թե Արցախը առանձին հանրապետությունը, ես գոնե Լեոնիդի զինվորն եմ։ Եվ ինչ-որ մեկը, որ խոսում է, թող խոսի Լեոնիդի դեմ։ Եվ ինչ-որ մարդիկ կոմանդոսի զոհվելուց է, մահանալուց հետո, մեր լուսահոգի կոմանդոսի մահանալուց հետո, մեկ էլ ասում են, էսպես եղավ, էսպես եղավ, տղեք, մի քիչ պատիվ ունեցեք, մի քիչ խիղճ ունեցեք, բան ունեիք ասելու, այդ մարդու երեսին ասեիք, Շուշին ոնց եղավ, էսպես եղավ, նոր լեգենդներ են հորինում, պատիվ ունեցեք և առերեսվեք անմահների հետ, եթե ձեր այդ երկրային մանրապճեղ խաղերի մեջ մի մանրադրամի վերածեք մեր հաղթանակ։ Հիմա շատ կարևոր է, որ Արցախի տարածք մտնելուց, ոչ թե Արցախի հանրապետության, այլ Արցախի նահանգի տարածք մտնելուց, Մոնթեի և Լեոնիդի քարերն են, որտեղ այդ տարածքը սրբագրվել է, վերաոցվել է այդ երկու մեծ զորավարների և իրենց զինակիցների, մյուս զորավարների բազկի ուժով և արյամբ է սրբագրվել Արցախի վերաոցելու մեռոնը, դա այդ տղերքի արյունն է, և ով պղծում է այդ արյունը, նա սրբապիղծ է, հայադավ է, հայրենադավ է, և այդ մարդիկ պիտի դառնան, ես երեսին եմ ասել այսօրվա իշխանավորի, այսօրվա ղեկավարի, ասել եմ, Զանգեզուրում երկու գերեզման կան իրարից ոչ շատ հեռու, Մելիք Ֆրանգյուլի և Մխիթար Սպարապետի, 300 տարի անց գալիս են և երեխաներին անգամ ասում են, թքի գերեզմանին հետո գնանք, Մելիք Ֆրանգյուլի գերեզմանին կամ հել մի հատ կեղտոտի հետո գնանք, իսկ մինչև հիմա զինվորը գալիս ծնկի է գալիս Մխիթար Սպարապետի Շիրիմին և երդում է տալիս հայրենիքի ծառայության համար 300 տարի անց, չմոռանաք ես դեպքը և վայ ձեզ, եթե նման ձևով շարունակեք, Լեոնիդի քարը դառնալու է երդման վայր, իսկ ձեր Շիրիմը կեղտոտելու։ Ուրախություն ձեզ ասեմ, որ մեր ջրվորները այնտեղ են, 3 ջրվոր ունենք և իրենց աշխատանքն են տանում և ծառերը ջրվում է Ազգալդյանի, Մոնթեի, դուշման Վարդանի և մյուս պուրակները։ Ես ուրախ եմ, որ նաև այդպես առիթն եմ ունեցել տարբեր պուրակներում նաև ծառատունկին մասնակցելու, նաև քարվաճառում եմ մասնակցել տարիներ առաջ, ոչինչ, դա էլ հետ կգա, մենք էլի կտնգենք ծառեր, նույնիսկ եթե այրել են, հատել են բարբարոսները, մենք էլի կանենք, Աստված ուժ տա, կամք տա և մի քիչ սրբություն տա անսուրբ մարդկանց, որպեսի կարողանան
հայրենիքին գոնե չվնասեն։ Ես կուզեի, որ ձեր խոսքը նաև այս տեսանկյունից երիտասարդներին, իմ տարիք, իմ հասակակիցներին, այ որտեղ է շարունակությունը։ Մենք այդպես հասկանում ենք, որ մենք ընկել ենք, բայց չենք ծնկել, բայց ոնց ելնել ոտքի, ոնց շարունակել, որովհետև այստեղ շատ մեծ կարևորություն ունի մտավորականության դերը։ Եթե մտավորականությունը ընկրկեց, եթե մտավորականությունը այդպես իրեն պահեց, որ ես թեկնածուի են, թեկնածուի, մտավորականությունը ազգի կողքին պիտի լինի, ոչ թե ինչ-որ թեկնածուի։ Պատկերացնում եք, եթե Կոմիտասը ասեր այս մարդուն ընտրեք կաթողիկոս, Կոմիտասը կկործաներ իրեն, մի ստիպեք հանճարներին կոտրվել և դառնալ ձեր գրպանի մտավորական պարոնակ քաղաքական գործիչներ։ Բարեբախտաբար մեր մտավորականությունը ճիշտ կողմ որոշվեց, իմ անձնական կարծիքն է, ես չէի ասի, որ պարտվեցին, այդպես դե ընդհանուր, եթե այս վիճակն է, ուրեմն կարող է մենք հաղթական ենք, բայց այն ամենայնիվ նրանք ավելի հերատես մտավորականության մասին դավաճանություն արեց, անշուշտ հարձակումներ եղել են, և դա ես կասեմ, թե շատ ուժեղ է եղել այդ հարձակումը կոտրելու համար մտավորականությանը, բայց բարեբախտաբար մտավորականությունը չկոտրվեց, և այդ առումով ես պետք է ասեմ, որ մենք անելիքներ ունենք երիտասարդների հետ հատկապես։ Ես մի ուսանող ունեի, արդեն ավարտել էր մեզ մոտ, եկավ Վագնե անունը, տղայիս անունն է, եկավ, թե Պամելիքյան, ամաչում եմ ձեզանից, ասի ինչ պատահել Վագ ջան, մի քանի անգամ ինձ այդ ծառատունք եղել, ասաց գնում եմ Հայաստանից, և նամակ տվեց ինձ, ափսոս, պետք է ես այդ նամակը բերեի, որ կարողանայի կարդալ, ասաց ամաչում եմ, որ գնում եմ, թողնում եմ դիրքը, ձեզ մենակ եմ թողնում, ուրեմն նա կապված լինելով հողին չկարողացավ դիմանալ, որտև ոգին կոտրված էր նրա, գալու են լրացնեն մեր տեղը, և ուժեղ հայեր են գալու, են որ մտածում են, թե կկոտրեն հայեն, ինչպես դուք ասացիք ձեր խոսքում, դա չի լինելու։ Վստահ եմ ձեր նման մարդիկ, քանի մենք երկրում եք ապրում, շարունակում եք ձեր գործունեությունը, ձեր ասած Վահագնի և մանտահաների համար օրինակ կլինեն, և երբ իրենք տեսնեն, որ նորից ձեր հաջողությունները, նորից ձեր առաքելությունը տեղ է հասնում, ձեր շնորհիվ կրթություն են ստանում մարդիկ, ձեր շնորհիվ հայրենատեր են դառնում, հայրենապաշտ են դառնում, հայրենաճանաչ են դառնում, և այդ ձեր կարևոր առաքելությունը և ձեր նման մարդկանց առաքելությունները շարունակում է, վստահաբար մի օր իրենք նաև մի գուցե մի քիչ ամաչելով, բայց վերադառնալու են, ասենք կներեք, մենք եկանք ձեզ թիկունք լինելու։ Ես չեմ կասկացում։ Շնորհակալություն ձեզ, Աստված ձեզ պահապան ձեր գործեին, պահապան ձեր առաքելությանը, և ես կուզենայի, որ անընդհատ ձեր աջակցությունը լինի, երբեմն մենք էլ մասնակցենք ծառատունքին, կանք միգուցե հուշաքարերի բացմանը պարենք, ոգեշնչենք, խոսք ասենք, չգիտեմ, մեկս մյուսին թեև ու թիկունք լինելով արցախցուն ասենք, որ սա դեռ վերջ չէ, և սա Հայաստանը և վերջ, և այն վճռականությունը, որով Լեոնիդը կանաց Շահումյանի լեռան բարձունքին, իրական զորավարի նման, իրական հայրենատիրոջ նման, որը ասատագրում և նոր էր հայտարարում, ոչ թե տունը նստած, այդ վճռականությամբ մենք նորից կկանենք հայոց բարձունքներին, Արցախի բարձր կատարներին, և կասենք սա Հայաստանը և վերջ։ Աստծով, չեմ հասկացում։ Շնորհակալություն ձեզ, պարոն Մելիքյան, հիշեցնեմ, որ մեր հյուրը Գուրգեն Մելիքյանն էր, իրական հայոտեսակ, մեծ հայ, մարդ, որը առնվազն 30 տարի նվիրել է Արցախին, Արցախի վերահայացմանը, և
Արցախում բազում բազերում ծրագրեր իրականացրած եւ բազում մարդկանց, բազում ընտանիքների օգնած, բազում երիտասարդների կրթություն պարգեված եւ ինչպես պարզեցինք նաեւ բազում երեխաների ծնունդին աջակցած։ Շնորհակալություն ձեզ, հայուտեսակը անմահ է։ Նժդե ասում էր, հնարավոր չէ մարել այն, ինչն էությամբ անմարելի է հայի ոգին։ Շնորհակալություն ձեզ, պարոն Գինեսյան, որ հրավիրեցիք։ Շնորհակալություն։